Մենք փաստացի ունենք ստեղծվող, կառուցվող ստալինյան համակարգ, հա։ Ես հիշեցնեմ, որ ստալինյան մեծ տեռորը սկսվել է Կիրովի սպանությունից, հա, իսկն այն պահին, երբ որ Կիրովը հաղթեց, հա, իրեն սպանեցին, հետո վերացրեցին սկզբից խոշորներին, որից հետո դա դառավ մասսայական տեռոր։ Մենք Հայաստանում այս ընտրարշավի ընթացքում ունեցել ենք նույն պատմությունը, սկզբից սկսվել է ինչ-որ շտաբերից, որից հետո ուղղակի ապշեցուցիչ ինչ որ ցինիկ մեղադրանքով ձերբակալվեց Անդրանիկ Թևանյանը, ցուցակի երկրորդ համար, ու մենք տեսնում ենք, որ դա բերեց նրան, որ այսօր էլի կան ձերբակալություններ ու Մասիսում հղի կնոջ ծեծել, եռագույնը ջարդել։ Նաև հետո Արտիկում է եղել Հայաստան դաշինքի աջակիցների հանդեպ։ Հետևապես հիշենք։ Ուժեղ Հայաստանից Ալիկ Ալեքսանյանին են արդեն կալանավորել։ Այո, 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 այո։ Սկսվում է, երբ որ սկսվում է ու դա, այսինքն սա կարևոր է, սկսվավ Անդրանիկ Թևանյանով ու վերջանալու է հղի կնոջ ծեծելով, տրոյկաներով եւ որոշումները ուղղակի տպելով։